Parev sirelner, aisor mezi hamar piti gartam Philippians tughten 2-rd kuluxe 13-rd minchev 15-rd hamarnere yegek lesenk mer deroch khoskin. Usti im sirelineres inchpes amena aden hnazant yegak voch miayn im nergayutyanes haba al aveli hima im patsagayutyanes aden. Ahov utogov antsernit phrgutyuna gortsetsek. Վասն զի ասվածը, որ ձեր մեջ կներգործե կամանալը ու ընելը իր հաջության համար։ Ամեն բան առանց դրդունչներու ու վիճապանություններու ըրեք, որբեսի ըլակ ամպիջ ու անարատ աստուծո որդիներ առանց մեղատրանքի կամագոր ու խոդորյալ ասկի մեջ։ Որոնց մեջ թուք լուսավորներու պես կփայլիք աշխարհին մեջ։ Տերորդն է իր Սուրբ խոսքը։ Ուրեմն գիտենք, որ Աստուծո սերով եւ ողորմությունով է, որ մենք իրապես փրկված ենք, ասի Հիսուսին գործն է, սկիզբեն մինչև վերջ, ասի իր մահվան գործն է, իր այրունի գործն է, որ կգադարե մեր փրկությունը եւ մենք բոլորովին իրեն կպատկանենք։ Երբ Հիսուսին կընդունես, երբ կաբաշխարես, իրապես նոր գյանք ունենաս։ Եվ այս նոր գյանքը քեզի կհանձնվի նվեր մնե Հիսուսի գոմե քեզի համար։ Բայց անիմիայն մեր հոգևոր գյանքին սկիզբն է։ Գիտենք, որ երբ կհավատանք Սուրբ Հոգին մեր մեջ կփնագի, եւ այն ժամանակ Սուրբ Հոգին իր գործը կգադարե եւ կսկսի։ Հիսուսին գործը խաչին վրա կադարեց եւ վերջացավ եւ իրավես մեզի փրկություն կուտա, եւ այդ փրկությունը ապահով է։ Երբ այդ փրկությունը գտնունիս եւ Հիսուսին գտնունիս, այն ժամանակ Սուրբ Հոգին կգա եւ իր գործը նոր կսկսի մեր գյանքին մեջ եւ կշարունակե մինչեւ մենք մերնինք, կամ մինչև մենք երգինք երցանք։ Ուրեմն Սուրբ Հոգին գործը այս է, որ մեր հոգևոր գյանքը մեծնա ու աճի, որպեսզի մենք գնանք, որ Աստված գնա մեզի գործածել իր թագավորության համար։ Ուրեմն թեև գիտենք, որ գադարյալ գործը Հիսուսին կպատկանի, գիտենք, որ մենք ալ պետք է մեր հոգևոր գյանքը գործածենք, որ աճի ու մեծնա Աստծո թագավորության համար։ Եվ ասի Սուրբ Հոգին կշարնակի եւ կաշխատի մեզի հետ, որ ասի գնանք գադարյալ լալ եւ իրապես պատկանիլ Աստծո թագավորության մեջ։ Բայց այս համարի մեջ կկաչալերվինք եւ Պողոս Արաքյալն ալ մեզի կկաչալերե, որ շարունակենք այս գործը Աստծո հետ։ Եվ գիտենք, որ Աստված մեզի կուտա կամքը եւ կարողությունը։ Կարելի է, որ անշուշտ ուզենք, որ մեր հոգևոր յանքը աճի եւ հոգևոր բդուղ ունենք Աստծո համար։ Կամք ունենք, ուզենք ունենալ, բայց կարելի կսկանք, որ կարողությունը չունենք, չենք գիտեր ինչ պետք է ունենք, կամ հագարակը կարելի մեր յանքին մեջ գլա ադներ, որ կարողությունը ունենք, բայց կամքը չունենք։ Բայց Հոս Պողոս Արաքյալ մեզի կաչալերը գսե, որ կամքը եւ կարողությունը Աստծո մեալ գուքա, ինքը գուտացեզի եւ մեզի կամքը, որ ուզենք, ուզելով ուզենք գործել եւ աշխատել մեր հոգեվոր կյանքին վրա, նույնիսկ ուտա կարողությունը, որ եթե իրապես կամքը ունենք, ինք թուրերը կփանա, ինք ճամփաները շիտակ կնե, որպեսզի իրապես կարողը լանք եւ կատարել այդ գործը, այդ հոգեվոր գործը, որ ինք պատրաստած է մեզի համար։ Երկրորդ կտեսնենք, որ պետք է ուրախությամբ գործենք մեր հոգևոր կյանքին մեջ։ Արաքյալը գսե, որ առանց դրդունչներու կամ վիճապանության մեջ գործենք։ Ուրեմն պետք է ուրախությամբ գործենք, պետք չէ որ վիճապանենք, պետք չէ դրդնենք, բայց մեր հոգևոր կյանքի գործը եւ գործը իրարու հետ պետք է ծառայություն լա, եւ այս ծառայությունը ուրախությամբ ունենք։ Ուրեմն ասի սրդի հարց է, պետք է մեր սիրտը մաքրենք եւ փանանք, եւ այդ գործը, որ Աստված մեզի տված է, որ մեր հոգեվոր կյանքը պիտի աճի եւ պիտի մեծնա,
Կարելի դժվար կործ մենե, բայց պետք է ուրախությամբ սկսենք ու շարունակենք այդ կործը եւ անշուշտ առանցին չենք կործեր, բայց իրարու հետ կործենք եւ պետք է հիշենք, որ Սուրբ Հոգին մեր հետ ալ կործե, որ գադարենք այդ կործը, որ ասված դված է մեզի։ Ուրեմն թեև այդ կործը դժվար է, թեև կարելի կհուսահապինք, գիտենք, որ մի չի գնանք գադարել, պետք է ուրախությամբ շարունակենք այդ գործը գիտնալով, թե Սուրբ Հոգին աշխատի մեր մեջը եւ մեր շուրջը, որպեսզի այս հոգեոր գործը գադարենք։ Եվ վերջնական համարին մեջ գիտենք, որ մենք պետք է լույս ընլանք այս մութ աշխարհին մեջ։ Ուրեմն, երբ այսպես գործենք մեր կյանքին մեջ, երբ իրապես հասկանանք մեր հոգևոր կյանքը, ունենք կամքը, ունենք կարողությունը աստուծմե, ունենք Սուրբ Հոգին, որ գադարենք այդ գործերը, որ դեր գուզե մեզի գադարել այդ բարի գործերը, այդ հոգևոր գործերը, որ մեզի դված է, այն ժամանակ իրապես լույս պիտի ելանք այս մութ աշխարհին մեջ։ Վկաներ պիտի ելանք Աստծո հարիքին եւ Աստծո որմությանը համար, եւ մարդիկ պիտի տեսնեն այդ լույսը մեր կյանքին մեջ։ Ուրեմն, թեև մեր հոգևոր կյանքը կաճի ու կմեծնա, եւ կարելի կարծես, որ բզդիկ բան մնա, բայց նույնիսկ այդ բզդիկ լույսը մութ աշխարհի մեջ շատ զորավոր պիտի փայլի եւ հերուեն պիտի տեսնեն։ Ուրեմն, դերոջ կամքը մեր կյանքին մեջ անշուշտ Հիսուսին պետք է հավատանք, գիտնալով, թե միայն իր մեջ գնանք ստանալ մեր փրկությունը, բայց անգե վերջ պետք է Սուրբ Հոգին հետ աշխատենք եւ գործենք, որ մեր հոգեոր կյանքը մեծնա ու աճի, որպեսզի գնանք բդուղ բերել Աստծո թագավորությանը համար եւ գնանք լույս ըլլալ այս մութ աշխարհին մեջ։ Ձեր օրհնեցեք։